Հետևենք Ալիևի վերջի բոլոր հարցազրույցները, հա, երկուսը մինչ այսօր եւ մեկն էլ ոնց որ թե տրենդեզին այսօր է տվել։ Իրա մոտ կա մի հատ գաղափար, որտեղ Ադրբեջանը հոգնել է բանակային գործընթացից, ինչը որ նաեւ ապացուցում է, որ իմ պատկերացմամբ իրանք միշտ օգտագործել են բանակային գործընթաց, ինչպես ժամանակ ձգելու իրենց ռազմական կարողությունները հզորացնելու, քանի որ ունեին քաղաքական որոշում հատկապես Կազանից, հա, 2011 թվականից, որ իրենք այլևս բանակցությունների վրա հույս չեն դնում, երբ ոնց է լինի գնալու են ռազմական լուծման։ Եվ փորձում է բացատրել խնդիրը մեղքը գցելով Մինսկի խմբի, Հայաստանի ոչ կառուցողական ինչ-որ դիրքորոշման վրա եւ այլն, եւ դրա հետ միասին բացատրում է աշխարհին, որ իր համար գույություն չունի Արցախի Հանրապետություն, Հայաստանի Հանրապետություն։ Ինքը պատկերացնում է դա մեկ ճշնամի, մեկ միավոր եւ իր համարի տարբերություն։ Փորձելու ենք որտեղ որ ստացվի։ Իմանալով լավ, որ Արցախում շատ մեծ ուշադրությամբ են դարձրել, ասենք, սահմանին եւ սահմանը հզորացված, այս անգամ փորձում են այստեղ գործողությունները անել, առաջինը ստուգելով, երկրորդն էլ այդ մեսիջը փոխանցելով իմ պատկերացման, որ ամբողջ տեղը, որտեղ կա հայ զինվոր, իր համար նույն գաղափարն է եւ ինքը ցանկացած տեղի վրա հարձակվելու է, ինքը այնքան ուժեղ է, որ նույնիսկ եթե պետք լինի ՀԱՊԿ-ի անդամ Հայաստանի Հանրապետության վրա կհարձակվի, պետք լինի, չգիտեմ, ՀԱՊԿ-ի անդամ Հայաստանի Հանրապետության վրա կհարձակվի եւ բանակցողը, քանի որ Հայաստանի Հանրապետության վարչապետն է, իրեն է փորձում ցույց տալ, որ նայեք, մենք ցենց այլ ընտրանք ունենք, ուժեղ տղաներ ենք, տեսեք ինչեր կարանք անենք։ Կյանքը ուրիշ բան ապացուցեց, մեր տղաները պատվով կատարեցին իրենց արժեք կանգնած խնդիրները, շատ լավ մրոտներին տվեցին, ջարդը տվեցին եւ ինձ թվում է այստեղ մենք պետք է ոչ միայն մեր զգոնությունը միշտ պահպանենք, որ այն ինչ որ ինչին հասել ենք, դա երբեւե հետնահաջող կորուստ չունենանք, բայց դրա հետ միասին էլ շատ ժամանակ այնպես անհամաչափ պետք է անենք, որ ինքը հասկանա, որ իր արգարծախնդրությունը հենց իր դեմը աշխատելու։ Այնուամենայնիվ ցանկացած ռազմական գործողություն, ցանկացած մարտական գործողություն, ավելի ճիշտ այս մասշտաբի եւ ավելի մեծ, պետք է ունենա ինչ-որ քաղաքական հնարավորություններ, այսինքն միջազգային հանրության, Ռուսաստանի հիմնական խաղացողների, եթե ոչ դաբրոն, ապա համենայն դեպս հանդուրժողականությունը, դա այդպես չէ այս դեպքում։ Նայեք, միգուցե եւ ժամանակահատվածը, որը մենք ապրեցինք մարտից այսկում, հա, կորոնավիրուսի ասենց ասած պայմաններին, բերել էր այն խնդիրներին, որտեղ մեծ երկրները զբաղված էին իրենց այլ մարտահրավերներով, այդ նույն տնտեսության իմաստով, հիվանդության իմաստով, աշխարհակաղակական այլ փոփոխությունների զարգացումներին, եւ եթե մի տեսակ նայենք նույն Ալիևի պատկերացմամբ, իրեն մոռացություն էին ենթարկել, հա, ինչա նշանակում վիդեո, ոնց ինքն էր ասում, հա, վիդեո կոնֆերանսով բանակցություններս ինչա նշանակում, մեր մասին չեք մտահոգվում, մեզ չեք անում, իսկ իրամուտ իրավիճակը իսկապես ծանր է։ Եվ այս ամենը հաշվի առնելով, պարզապես իմ պատկերացմամբ իրենց հաշվարկների մեջ ինքը ցանկացավ իր անունը նորից հիշեցնել աշխարհին, ասել ես գոյություն ունեմ, ես պետք է հաշվի առնեք, ես ունեմ խնդիրներ, որոնք չեք փորձում որևէ ձև լուծել կամ ինձ օգնել, իսկ այս ամեն ինչը ժամանակին գնալու հետ միասին, որևէ իր նպատակներին չհասնելով, զգում եմ նաև երևի եւ ներքին ճնշումներ, փոփոխություններ, որոնք գալիս են այդը, եւ տնտեսական դժվարությունների հարցերը, վստահ եմ, որ իրանք ազնիվ թվերը չեն ներկայացնում իրանց հիվանդություններին եւ դա ավելի մեծ հարվածներ է հասցնում, նույնիսկ խմելու ջրի խնդիրներ է սկսում ունենալը, եւ դրա հետ միասին Արցախ եւ Հայաստանը գույություն ունեն, ընտրություններ են անում, իրար են այցելում, խոսում են պարենային անվտանգության, ռազմաարդյունաբերության զարգացման համար, եւ իր համար այս ամենը շատ երևի դժվարին իրավիճակ է ձևավորում, որտեղ ինքը իր ներքին քաղաքական այդ կլանների միջև պայքարի շրջանակներում որոշեց գաղափար բերել, որ ադրբեջանցիները միշտ միավորվում են ճշնամու կերպարի մոտ, այդ ճշնամին է մենակայացնում, եւ նայել այս պարագայում պետք է նոր բան անել, հա, եւ վստահ եմ, որ ապագայում տեղեկատվական պատերազմի շրջանակներում ինքը փորձելու է օգտագործի եւ
գեներալի, այդպես ասած, իմիջը բերելու է, փորձելու սուլանմալի, այսպես մակարդակի հասցնելու ադրբեջանցիների միասնականությանը նպաստելու։ Իսկ ինչի հենց այս ժամանակ, միգուցե իրենց այդ հաշվարկների մեջ, մեկ անգամ չեմ դա ասել, նաև ձեր այդ տարբեր հարցազրույցներում, շատ լավ հետևելով, թե ինչ է կատարվում Հայաստանում և զգալով, որ Հայաստանում էլ ներքին քաղաքական կյանքում կան, այդպես ասած, ոչ միասնական մոտեցումներ և կա քաղաքական պայքար, միգուցե իրենց հաշվարկներում իրենք համարեցին, որ սա լավագույն ժամանակն է և ազգի միասնությունը տեղի չի ունենալու։ Ինչը նորից մեկ անգամ պետք է ասել, ի պատիվ մեր ազգի սխալվեց, որովհետև հենց հուլիսի 12-ից մենք տեսանք, որ ավելի ու ավելի կոչեր են հնչում միասնականության, ամեն ինչը մի կոմ դնելու, միասին պայքարելու, մեր զինվորի սենց ասած թիկունքի միասնությունը պահպանելու, հուսան, որ դա ճիշտ ձևով կշարունակվի և մենք սանից ավելի ճիշտ ասել կկարող ապագայում հասկանալու, որ մեր թույլ տվեք ես պարագայում բանչասրտև ամենուր կրակում են թշնամին, մի քիչ դիվանագիտական էթիկայից դուրս, որ մեր թշնամին միշտ հասկանա, որ հայ ազգի միասնականությունը ինքը չի կարողանալու ջարդի ոչ միայն այս պատերազմում, այլ նաև ապագայում բոլոր մարտահրավերները համատեղ հաղթահարելու։